Օգոստոսի 1-ին օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում էր ստացվել, որ ժամեր առաջ գողացել են Մոսկովյան փողոցի շենքերից մեկի բակում կայանված Renault Magnish-ի մեքենայի համարանիշերը։ Ահազանգը ստանալուն պես օպերատիվ խումբը մեկնեց Մոսկովյան փողոց։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ, որոնողական աշխատանք սկսվեց։ Անհրաժեշտ հետախուզական միջոցառումներից հետո քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ հանցագործությունը կատարել է Սարի թաղի 53-ամյա մի բնակիչ։ Օգոստոսի 25-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին և ներկայացվեց նախաքննական մարմնին։ Համարանիշը հայտնաբերվել է, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։